արտահայտություն, որից հետո չարժե կնոջ հետ գործ ունենալ։ Երբեմն մեկ նախադասությունը կարող է որոշել ամեն ինչ։ Այն ասվում է թեթ ժպիտով, թվացյալ անփութությամբ, բայց այդ պահին ամեն ինչ պարզ է, արտահայտությունը պարզ է, նույնիսկ մի փոքր գրավիչ։ Ես այն եմ, ինչ կամ։ Թվում է, թե այն հնչում է հպարտությամբ, ինքնաբավությամբ։ Բայց եթե ուշադիր լսեք, այն հաճախ թաքցնում է ոչ թե ուժ, այլ աճի բացակայություն։ Այդ արտահայտությունը «ես հարգում եմ ինքս ինձ» իմաստը չի կրում, այլ հայտարարում է՝ ես չեմ փոխվելու։ Նման կինը չի փնտրում երկխոսություն։ Նա արդեն որոշում է կայացրել։ Նա սխալներ թույլ չի տալիս, կասկածներ չունի, չի ուզում իրեն կողքից նայել։ Մտերմության ցանկացած փորձ կընկալվի որպես նրա անկախության նկատմամբ ոտնձգություն։ Եվ այսպես, դուք արդեն նավարկում եք ականապատ դաշտում, զգուշորեն, որպեսզի չվիրավորեք, փոթորիկ կամ դժգոհություն չառաջացնեք։ Իրական վստահությունը հնչում է այլ կերպ։ Ես գիտեմ, թե ով եմ, պատրաստ եմ փոխվել, եթե դա ինձ ավելի լավը դարձնի։ Սա հասունության ներքին ուժի մասին է։